Նրանք սովորական մարդիկ չեն, այլ արտասովոր փորձագետներ, որոնց այստեղ համախմբել է մեկ նպատակ, 5 մասնագետ և 1 գաղտնիք, բոլորի համար։ Ժամանը, աստղագուշակը, սեղմողը, պայծառատեսը և հոգեբանը պետք է անեն հնարավոր և անհնարին ամեն բան, որպեսզի բացահայտեն իրենց համար անհայտ մեկի ինքնությունը առանց նրա տեսնելու և լսելու։ Նրանք պետք է կարողանան մոտենալ ճշմարտությանը, ինչ գնով էլ որ դա լինի։ Միևնույն տաղավարում միաձուլելով գիտությունն ու միստիկան, երզգային մարդիկ պետք է կարողանան վերադառնալ գաղտնի յուրի անցյալ, ապրել նրա ներկայով և տեղափոխվել ապագա։ Նրանք 6-րդ զգայարանի փորձագետներն են, իսկ գաղտնի յուրը նրանց համար անհայտ բոլորիս հայտնի մեկը։ Ամանորն աշխարի ամենակախարդական տոնն է։ Ու հենց այսօրն է, երբ մենք բոլորս անկախ տարիքից ու սեռից, գիտակցաբար թե անգիտակցաբար, հրաշքի ենք սպասում։ 6-րդ զգայարանի տաղավարում գրեթե ամեն շաբաթ ականատես ենք լինում հրաշքի։ Իսկ թե ինչ կլինի այսօր, ամանորին կիմանանք քիչ անց։ Ողջույն։ Այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարան։ Քչերը գիտեն, որ հեռուստաեթերում հնչող գովազդային ձայնը հաճախ հենց նրանն է։ Այսօր արդեն Երևանի մետրոպոլիտենում հնչում է հենց նրա ձայնը։ Չնայած իր բացասական դերերի, այսօր արդեն նա հանդես է գալիս հայկական հեռուստատեսության ամենամիստիկ նախագծի հաղորդավարուհի։ Այսօրվա մեր գաղտնի հյուրն է հաղորդավարուհի, դերասանուհի Մերի Մակարյանը, այսինքն ես։ Այո, իրականում հրաշքները իրականանում են հենց ամանորին, իմ գործընկերները իրականացրեցին իմ երազանքը, ես վաղուց մտածում էի, որ մի օր կհայտնվեմ հյուրի կարգավիճակում և այսօր ընձեռված էին այդ հնարավորությունը, տեսնենք թե ինչպես կկարողանան բացահայտել մեր փորձագետները, իմ արդեն գործընկերները ինձ։ Ուզում եմ հիշեցնել ինքս ինձ, որ ես ունեմ մեկ հնարավորություն ասելու ստոպ, եթե ինչ-որ թեմա ինձ դուր չգա, և իհարկե ուզում եմ ներկայացնել իմ ընկերներին, ովքեր այսօր այստեղ են, ամենաառաջին ու գլխավոր ընկերը մայրս, ում սիրով հրավիրել եմ այստեղ, որովհետև նա ինձ շատ լավ է ճանաչում, և իհարկե մեր հրաշալի ու սիրված երգիչներից Մգեր Արմենյան, ինչպես ես նրան միշտ ներկայացնում եմ, եւս այստեղ է տեսնելու, լսելու իմ մասին այն, ինչ նա գուցե գիտի ու խնամքով թաքցնում է։ Շատ եմ սիրում ես գժուկին։ Դե ինչ, սկսենք։ Ֆերնանդո Աբգարյան, Շաման։ Ֆերնանդոին իր արտասովոր ունակությունները փոխանցվել են ժառանգաբար։ Կոկորդային երգի և հատուկ գործիքների վիբրացիայի օգնությամբ նա կարողանում է իրեն շրջապատել պաշտպանի չոքիներով և օգտվել նրանց ուժով։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրն ինքն իրեն չի ճանաչել։ Կարպիս Ասպետունի, պայծառատես աստղագուշակ, դեռ մանկուց իր մեջ հայտնաբերելով 6-րդ զգայարանի առկայությունը, կարպիսը տարիներ շարունակ ուսումնասիրել է գուշակության գրեթե բոլոր եղանակները, իսկ այսօր հմտորեն տիրապետում է վերջիններիս։ Անի Գրիգորյան, պայծառատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց, Անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Գաբրիել, Սևմոգ, նա գուշակում է տարրոք հարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Դուք դիտում եք ամենակախարդական 6-րդ զգայարան հեռուստաշոուն, ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Раздвоение личности. Համնդեղ, համստեղ, չես հասկանում, որտեղ եմ։ Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում, նրանց ականջակալներում հնչում է դասական երաժշտություն։ Նրանք չեն տեսնում և չեն լսում գաղտնի հյուրին, և որ ամենակարևորն է, պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում։
Մեր փորձագետները առաջին փուլի համար գուշակելու են հյուրի սեռական պատկանելությունը արտաքին տվյալները։ Նրանք նախապես խնդրել են գաղտնի հյուրից որևէ անձնական իր կամ կկատարեն գործողություն։ Եվ այսպես բոլորին խնդրում եմ դնել ականջակալները բացի Ֆերնանդոյից։ Հետաքրքիր է։ Ինձ մեր գաղտնի հյուրից մասնաբաժին հասավ այս նուռը և այս փոքրիկ հարսանյաց աթոռը։ Էներգետիկայից, որը ես ստացա այս սիրերից, ես կարող եմ ասել, որ մեր գաղտնի հյուրը իգական սեռի ներկայացուցիչ է։ Սպիտակամ մաշկ, դա ոնց որ չէ, մեր ընթուխ է, մուքոտ մազերով ինքը, հյուրի բոյը մոտավորապես 1.65-ից 1.70 ընկած հատվածում է։ Բոյը այդքան է, 1.65-ից 1.65, քիթը մի քիչ փոքրոտ, քիչ արտահայտված, ոչ այդքան արտահայտված։ Առաջի փուլի համար դեռ վերջացնեմ խոսքս։ Կարպիս, գարբիզ, այս ճերմակ բաժակը, որ ունեցա այսօրվա հյուրեն, ես գրծա մտավորապես գտնել իրիկնությունը, այսինքն գիտես, ճերմակ բաժակի մեջ անշուշտ տեսա իրեն բուջուր տարիքին, օրինակ մի քիչ քեշոտ, բայց հիմա ներկայիս շատ քեղեցիկ կերպարմը, շատ երդասարդ տեսա, քան որ ամեն կողմը ճերմակ եմ տեսնում, շատ երդասարդ կերպարմը տեսա, հա, Կարմիր թևերի վրա ես տեսա իր թութիչ դոշերը։ Ինչ դոշերը? Թութիչ դոշերը տեսա, աստութիչ դոշերի մեջ միջակ, մի քիչ մեծի վրա։ Հա, ցիրուն գրավիչ դոշերը, այն չի ասում, կարպիսը։ Անպայման ասի էկ է, անխուսափելի է, որ պետք է աղջիկ լա, էկ պետք է։ Այդքանը։ Այդքանը, էլի ուզ բան չկար ասելու։ Իբր քիչ էր, հա։ Գաբրիել, Գաբրիելը մերի հետ շատ է աշխատել, տեսնենք ավելի շատ պիտի որ գա իրեն։ Այսօրվա մեր գաղտի սենյակում գտնվող հյուրից ինձ հասել է իրա շարժվատաշքյակը, չեմ կարող հասկանալ, ես մի քիչ շփոթության մեջ եմ, չգիտես ինչու հյուրը փորձում է ցուստա, որ ինքը տղամարդ է, չնայած դա տենց չի, կին, կասեի սենց, կին, որը ունի շատ գաղտնիկներ։ Ով չունի գաղտնիկ։ Այն շատ։ Իսկ որ մի կինը չունի գաղտնիքներ։ Երևի մեր գաղտնի հյուրը ինչ-որ մի այդպիսի գաղտնիք ունի, որը այսօրվա օրվանով նստելիս մուտք սենյակում ինքը մտածում է նրա մասին, ինքը չի հասկանում ինչ է եկել։ Ինչքանով որ ես մերին գիտեմ, ինքը այդպես խորը գաղտնիքներ չպիտի ունենա։ Առայժմ այսքանը։ Անի, այս պահի դրությամբ մերի վիճակը այդքան նախանձելի չի, անմիջապես լսի իրան ու կարողանա այսպես Գաղտնի հյուրից խնդրել եմ քաղցրավենիք և ոսկյա իր։ Նախ շնորհակալություն հայտնեմ հյուրին քաղցրավենիքի համար։ Իմ տեսնելով հյուրը աղջիկ է, մոտ 30-ից 31 տարեկան։ 30 չկա դեռ։ Չէ, անին սխալ ասում։ Մուկ գեղեցիկ աչքեր, մուկ երկար մազեր, շատ սիրուն քիթ և փոքրիկ բերան։ Օհ, այս կանը։ Եվ Մարիամ, տեսնենք հոգեբանը։ Գաղտնի հյուրի մատնահետքերն են ինձ մոտ արդեն վերլուծված, ինքնանկարը միայն ուխի հատվածի տեսքով առանց մարմնի և նրա այս ձեռքով նկարված գոյություն չունեցող կենդանի։ Իդե փոքրիկ հիշողությունի մեջ արթնացավ, երբ ես եմ առաջին անգամ նկարել գոյություն չունեցող կենդանի, նկարել եմ նույն կենդանուց, միայն թե ոտքերը կրկին սրտիկներ։ Իգական սեռի ներկայացուցիչ է։ Այո։ Գաղտնի հյուրը բարձրահասակ չէ, կարծում եմ 155-ից 158 սանտիմետր, քաշը 62-ից 65 կիլոգրամ։ Չգիտեմ, չեմ կարող ասել։ Տատանվում եմ 29-ից 31 տարեկանի սահմաններում, որոշակի սիմվոլներ կան, որոնք հաշվել եմ, ես այդ մասին կխոսեմ երկրորդ փուլում։ Կարծում եմ թարթիչավոր խոշոր աչքեր են, քթի հատվածը փոքր է, սակայն այս երկու նկարներով եմ ուզում ցույց տալ, քիթը փոքր է ընդգծված, բայց քթածակեր ունի։ Քթիցակով աղջիկ է, էլի։ Հա։ Ճակատի մազափունջը ինքնանկարից երևում է, որ սովորաբար կարող է ճեղք ունենալ այստեղ մեջտեղից, ինչպես նաև ստորին շրթունքի աջ հատվածում, եթե ճիշտ եմ պրոյեկցիան անում, այս հատվածում գաղտնի հյուրը ունի խալ։ Մերի խալը ստեղ է։ Ընդհանուր ասված կարող եմ ասել լուսավոր հումորային և իր բառով ասած շարմ ունեցող անձնավորություն է։ Այսքան։ Շնորհակալություն, Մարիամ։ Ճիշտ ասեց, ճիշտ ասեց։
Առաջին փուլն ավարտված է, մեր հյուրի արտաքին տվյալները գրեթե պարզ են։ Իսկ ես ազդարարում եմ առաջին փուլն ավարտված եւ գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Հիմա ինքը պիտի գնա գաղտնի հյուրի մոտ։ Թե ինչպիսին են Մերի Մակարյանի արտաքին տվյալները, փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Մեր գաղտնի հյուրը անպայմանացի եք է։ Չգիտես ինչու հյուրը փորձում է ցուստա, որ ինքը տղամարդ է։ Տեսա իրեն բուջուր տարիքին, օրինակ մի քիչ քեշոտ, բայց հիմա ներկայիս շատ քեղեցիկ կերպարմ է։ Սպիտակամ մաշկ, թարթիչավոր խոշոր աչքեր են, շատ սիրուն քիթ, քիթը փոքր է դտաշը, բայց քթածակեր ունի։ Քթիցակով աղջիկ է էլի։ Թութիչ դոշերը։ Ինչ դոշերը։ Թութիչ դոշերը տեսա։ Հա, սիրուն գրավիչ դոշերը։ Լուսավոր հումորային եւ իր բառով ասած շատ ունեցող անձնավորություն է։ Առաջում այս կանը արջևում անսպասելի բացահայտումներով հագեցած երկրորդ փուլն է։ Ռազդվայինի լիճնստի ամենդեղ ամստեղ չես հասկանում որտեղ։ Ինչ թախից է հաղորդավարուհու սրտում։ Երբ ծնողներից մեկը հատկապես 5 տարեկանից այսքան թույլ է տալիս իրեն լինել անպատասխանատու երեխայի հանդեպ, այո, երեխան կարող է մեծանալ ապագա զոհի կերպարով։ Իսված է ընտանիքը։ Տունը մեջտեղում, հայրը աջ հատվածում, մայրը երեխաների հետ, այն էլ երեքի հետ, մյուս կողմում։ Մինչև գնալ իր հայրը շատ լավ հայր է։ Շատ ամեն ինչ իրան երեխների համար ամեն ինչ որ։ Հետո այդ գործերը իր մոտ խախտվեց, ինքը պարտքեր ունեցավ, այդ պարտքերի պատճառով գնաց։ Որն է գաղտնի հյուրի հիասթափության պատճառը։ 15 տարեկան այդ տարիքների մեջ ինքը մեծ սիրահարվածություն ունեցած է, խորը զգացմունք, որ կհավատարան, որ այսինքն գիտես, այդ հավատարումով ինչ որ իրեն մեծ խաբերության ենթարկած է։ Հա, խաբել։ Կիմանանք նաև մեծ ականջներով երիտասարդ գիդերը հաղորդավարուհու կյանքում։ Ինքը ունեցել է մի հատ սեր, հա, սենց ասեմ, որը որ ես այդ սերը տեսնում եմ բարձրահասակի մեջ տղա ու սենց մի քիչ մեծ ականջներով։ Բայց որ ասեմ, այդ տղան յուրահատուկ անձնավորություն է, ես իրան յուրահատուկ չեմ տեսնում, որովհետև ինքը մի քիչ ոնց որ սենց տարօրինակ կերպար է։ Այսօրվա գաղտնի հյուրը իրականում ես էի։ Այս ամենի եւ ավելի մասին քիչ հետո։ Ես այս պահին գտնվում եմ գաղտնի հյուրի սենյակում։ Ես միշտ ուզեցել եմ լինել այստեղ նստած, հատկապես ամանորի եթերին։ Շնորհակալություն իմ գործընկերներին, որ ընձեռեցին ինձ այս հնարավորությունը։ Իհարկե հասկանում եք, թե ինձ համար ինչքան դժվար է պահել իմ էմոցիաները, չժպտալ։ Ես շատ ուրախ եմ, որ առաջին փուլում հիմնականում ժպտալու առիթ ունեցա։ Ֆերնանդոն սկսեց խոսել, այն որ ես սպիտակամաշկ եմ, դա երբեք այդպես չի եղել։ Հասակի ու քաշի հետ կապված պիտի ասեմ, որ ես երևի այն յուրահատուկ եզակի մարդկանցից եմ, ով երբևէ իր հասակը չի չափել, բայց ես վերջերս տարիքի հետ կապված սկսել եմ քաշս ստուգել։ Կարպիսը ասաց, որ փոքր տարիքում այդքան գեղեցիկ աղջիկ չեմ եղել, ոչ թե գեղեցիկ չեմ եղել, այլ այսքան գեղեցիկ չեմ եղել երևի, չգիտեմ։ Եվ դյութիչ դոշեր, որ կա այդպիսի բան, դա բոլորը տեսնում են ամեն եթերի ժամանակ։ Ես ամեն օր զարմանում եմ իրանց ունակություններից։ Կհանդիպենք արդեն երկրորդ փուլում, ինձ եւս հետաքրքրում է իմ մասնակցությամբ երկրորդ փուլը։ Գնացինք։ Շարունակում ենք գիտության կողմից դեռևս չբացահայտված գերզգայուն մարդկանց մասնակցությամբ հերոսաշոուն։ Ես ազդարարում եմ երկրորդ փուլի սկիզբը։ Երկրորդ փուլն է։ Համեմատած առաջի փուլի երկրորդ փուլում պատկերը բոլորովին այլ է։ Մեր փորձագետները պետք է կարողանան խոսել հյուրի անցյալից, ներկայից, ինչու՞ չէ նաև ապագայից, ներկայացնել նրա հիվանդությունները, վախերը, բնավորության գծերը։ Այս փուլում փորձագետները ևս ունեն անձնական իր գաղտնի հյուրից և կատարելու են գործողություն։ Հիմա ծանոթանանք նյութերին։ Գաբրիել, ինքը շատ խորհրդավոր է խոսում։ Ես միանգամից կուզենայի ասեի, միգուցե նա մաֆիայի պարագլուխ է։ Քանի որ սա ոչ այնքան էլ լավ նշան է ամեն ինչին։ Դու տեղի ակես, որ աղջիկը ձուկա բերել։ Ինչ-որ բան պիտի բերել, բայց որ ձուկա բերել կոնկրետ չգիտեմ։ Ես գաղտնի հյուրին ուղարկել էի այս
ձկան գլուխը աղի հետ միասին։ Հա, ինքներ ուղարկել, հասկացա։ Մաթեայի նշանը նշակում է, որ հյուրի վերջը բուրդ է։ Հյուրի վերջը բուրդ է։ Ես Գաբրիելի ասացել եմ։ Նա շփվել է այս գլխի հետ, ոչ, եւ ես այս գլխով փորձեմ ինչ-որ մի բան բացահայտեմ մեր գաղտնի սինեկում հյուրից։ Մարիամ, ինձ մոտ են երկրորդ փուլի համար գաղտնի հյուրի ձեռքով նկարված տուն, ծառ, մարդ, պրոյեկտիվ մեթոդիկան, ինչպես նաև առաջին անգամ հենց այս գաղտնի հյուրի հետ իրականացվել է մանդալա մեթոդը հոգի ախտորոշման նպատակով։ Հյուրի ընտանիքի մասին որոշակի տեղեկություններ կհաղորդի ծառերի ընտանիքը, եւ ինձ մոտ է հյուրի ձեռագիրը եւ ստորագրությունը։ Ֆերնանդո, այս փուլի համար ես խնդրել եի, որ մեր գաղտնի հյուրը ծառի ջուրերի հետ շփվելուց կրիստալները բռնի իր ձեռքերի մեջ, որպեսզի ես կարողանամ ստանալ մի փոքր ինֆորմացիա իր անցյալից, ներկայից եւ դիտեմ մի քիչ ապագան։ Կարպիս, կմնի ես հյուրին դվերը ես տաբլոն, որ մեջ ինքը իր ձեռքովը որոշ կզակրություններ ըրե, այդ քիծերի մեջ ես կգտնեմ իրեն կյանքի ոճը։ Անի, Քախնի հյուրին խնդրել է, որպեսզի այս գեղեցիկ թագը դներ իր գլխին եւ հետո ձեռքով շոշափեր այս քարերը, որպեսզի այս թագի միջոցով բացահայտեմ նրա անցյալը, ներկան եւ ապագան։ Այսքանը։ Իրանց մոդել ուրիշ ձեւ է։ Գալիս information։ Բոլոր տեսակի ուսումնասիրությունների համար դուք ունեք ընդամենը 2 րոպե ժամանակ, օգտագործեք այն։ Ժամանակը գնաց։ Այ դանու դանու դանայ դր դանու դանա։ 6-րդ զգայարանի փորձագետները պետք է կարողանան պատրել անտեսանելի վարակույրը եւ դուրս մերել գաղտնի հյուրի անհայտ կողմերը։ Չխախտելով իրենց դրված 2 րոպե ժամանակահատվածը, օգտվելով տրամաբանությունից եւ գործի դնելով ամենամոգականը, 6-րդ զգայարանը, ունենալով հյուրից իրենց հասած անձնական իր քաղցրավենիք, մատնահետքեր եւ տարբեր այլ իրեր, դիմելով տարօ խաղակարտերին, ինչպես նաեւ օգնության կանչելով անդերցալ աշխարհի հոգիներին եւ կատարելով մոգական ծիսակ կարգեր, փորձագետները պետք է կարողանան բացահայտել գաղտնի հյուրի ներաշխարը, կապ հաստատել նրա հոգու հետ եւ գաղտնազերծել ամեն ինչ հյուրի մասին, չխնայելով ուժ եւ եռանդ։ Ստոպ, ժամանակը սպառված է։ Հետաքրքիր է, շատ հետաքրքիր է, թե ինչ են ասելու։ Բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Անիից։ Դավայ Անի։ Օփ Անի տագը։ Անի, այն ձեզ շատ ես ազում։ Շնորհակալություն։ Ասեմ, որ մեր գաղտնի հյուրը ունի 2 եղբայր։ Յո։ Ինչ ունի։ Որոնց որ ես ներկա պահին այստեղ Հայաստանում չեմ տեսնում եւ իր մամային ու պապային միավորված չեմ տեսնում, այդ մեր հյուրը իշտան ամենափոքր երեխան է եղել։ Մերին փոքրնա, չէ՞։ Հարաբերականա, մերին միշտ եկն է։ Բայց ինքը ասես փոքրնա։ Իր կողքը ես տեսնում եմ լիքը-լիքը փամփասանքներ, որ իբր ինքը լիքը վատ արարքներ ա արել, էլ երեխեք է ունեցել, չգիտես ինչ, բայց նաս էս աղջիկա ծիրագության ու ոճի մեջ տենց բան չի մտնում, էս մարդը ամուսնացած չի, երբեք ոչ մեկից երեխա չի բերե, երբեք չի հղիացել, երեխաներ չի հանել։ Որտե՞ս բանիներ մենք իմանանք։ Մստահ։ Ինքը ունեցել է մի հատ սեր, հա, սենց ասեմ, որը որ ես այդ սերը տեսնում եմ բարձրահասակի մեջ տղա ու սենց մի քիչ մեծ ականջներով։ Բայց որ ասեմ, այդ տղան յուրահատուկ անձնավորություն է, ես իրան յուրահատուկ չեմ տեսնում, որովհետև ինքը մի քիչ ոնց որ սենց տարօրինակ կերբար է։ Իրան ես փառք ասու ոչ մի հիվանդություն չեմ տեսնում։ Այ փառք ասու։ Իրան ես տեսնում եմ մինչև այս տարվա վերջ նշանի սիրո խոսակցություն։ Սիրո խոսակցություն կա։ Ինչ։ Որը ոչ տվյալ անձը դեռ իրա կողքին չի, չկա, իրա ասպարեզում չկա, հա, տեսադաշտում ինքը դեռ չի հա ընդիպել այդ տղային։ Նոր պիտի լինի։ Նշան է։ Ահա։ Ռոզանա ջան, աղջիկա տանում են։ Ունենց տպավորություն ա իմ մոտ, որ ես ոնց որ էս խոսքերը մի քանի ամիս առաջ կրկնել եմ, չեմ հասկանում ինձ հետ ինչ ա կատարվում։ Բայց որ սենց ինձ չեմ կարողանում կոնկրետացնեմ հյուրի վրա, այդ փաստը մի քիչ
տեսնում եմ, մի քիչ չեմ տեսնում, բայց կարամ ասեմ, որ իրա հոգին այնքան բարի է, որ ինքը երբեք չկավորի նախկադին չի նեղացնում։ Այդ մի բանը ճիշտ է։ Նույնիսկ ես տեսնում եմ, որ շատ կարիկավոր մարդիկ են եղել, որ այս աղջիկը օգնել է ու դեռ օգնելու է։ Հա, կամ մի հատ ընտանիք, հիշում ես, որ այն երեխեն, որ այն մի հատ տղա կա, որ չի խոսում ու մենակ մերին որտեղում է, սկսել է խոսել այդ տղեն։ Ճիշտ ասում։ Ինքը ամուսնանալու է ու ունենալու է երկու երեխա, մի տղա, մի աղջիկ։ Ուրա։ Աչքդ լույս։ Մնաց իրականություն դառնա։ Չգիտեմ, խի այնքան ուրախացել եմ, նախ չեմ կարում կենտրոնանամ իրա վրա, նորից կրկնեմ, բայց եւ այնպես ինձ թվում է, այս խոսակցությունը երկրորդ անգամ եմ կրկնում։ Այսքանը։ Ես անին վերջնա։ Կարպիս։ Իդես կսիմ ես կսպեն անշուշ իր քարտի քաշած շարքերով։ Ուրեմն առաջին քարտի մեջ ես տեսա 3 հատ ցուր խփված իրեն սրդին մեջ։ Շատ-շատ խորը զգացմունքային է ինքը։ Այդ ճիշտ է, խորը զգացմունքային։ Անոր համար է, որ կնալալ, որ նույնիսկ սասերի մեջ, համասարանի մեջ ցախողություն ունեցած է, 3 տարի եդևի կնալալ, որ նույնիսկ գտնած է իրեն թբրոցի մեջ։ Նույն դասարանում մնացել է։ Նույն դասարանում։ Այո։ Քավարի չէր կարող ավարտել։ Չէ, դա դասարան չէր։ Կապ չունի։ Ինքը շատ վատ սովորող մեկ եղած է, վերջնալ Այնշտայն դարձած է, այսինքն, գիտես, մկալով իր ցանկի աստանակները իր ցանկի սրտի մեջ ինչպես կերած է, այսինքն, գիտես, բուջուր տարիքեն արդեն ինչ որ մեկ հատ մեկը որ տեսա ծուրի վրա 11 տարեկանին արդեն որոշ հիաստապություն ունեցած է, այդ հիաստապության մեջ ինչ որ հայրը ձնողքեն մեկը հայրը նամանավան լքած է, կամ բաժանված է իր մեջ։ Ինքը եղած է իրեն մորը հոգադարության տակ։ Իսկ մեջտեղին ինչ որ կգարձին, որ 15 տարեկան այդ տարիքների մեջ ինքը մեծ սիրահարվածություն ունեցած է, այսինքն պլատոնիկալ չէր ուղակի, բայց ինչ որ ատի իրեն վրա շատ մեծ աստած էր, այսինքն, գիտես, ինչ որ նույնիսկ դպրոցի մեջ որոշ դժվարությունները ատ երեխան իրեն վրա աստած է։ Չեմ կարող աստած։ Այդ ինքը պիտի ասի։ Իսկ երրորդի արումով, երրորդի մեջ ուղակի որոշ տարիքեմ վերջ ես կտեսնեմ, որ իրեն խորը սկացմունք, որ կհավատարան, որ այսինքն, գիտես, ատ հավատի արումով ինչ որ իրեն մեծ խապեյության ենթարկած է, ուղղակի ադոր վրա ինքը որոշ շոկերի մեջ ալ մտած է։ Հա, խապել։ Իսկ երկրորդը կուկամ իրեն մայրը, որ իրեն նայած է, ասինչ խիստ մամամն է եղեր, այսինքն, գիտես, խիստ մամա էս։ Ահա, կարելի է ասել։ Ուղղակի խստություն է սուրը ցերքին, թակը գլխուն, հավասարակշռություն։ Ամեն ինչ ուզում է քեզանից, ամեն ինչ կադարյալը լինի։ Խաղալիկներ չէ թողած նույնիսկ խաղալիկներով խաղա։ Իսկ 4-ի մեջ ես կտեսնեմ, որ արդեն օծը բաժակի մեջ էր, ասի իրեն անցյալն ու ներկանը։ Ինչ որ մարդոց իրեն վրա խանթ է, այսինքն, գիտես, մարդոց հանդեպ ատնին կամիտ ու սդախոսությունը, ինքը միշտ ատի կընդունի գոր իր զգացումներում մեջ։ Շատ են նախանձում մերին, շատ։ Ոստեղը երեսը փակված, ոնց որ երեսը փակել են, ինքը ոչ մի բան չի տեսնում։ Հա, բայց ինքը շատ ուժեղ մարդ է, իր վրա կարծես չի ազդում այդ ամեն ինչը, որտեղ ինքը միշտ շատ առողջ է եղել, եւ դրսից եւ ներսից։ Հիմա ներկայ արումով արդեն գարապները մակուրչուրի մեջ խաղում են, գիտես, ինքը հիմա նյութական արումով արդեն հանկիս շրջանի մեջ սկսում է, արդեն լավ դրամ շահելուկը սկսի գոր։ Իրեն նոր առաջարկում է պիտի քա ցանկի ոչի մեջը։ Յամերի։ Եվ այդ առաջարկի մեջ արդեն շատ արագ բդուղ գտագոր։ Հիմա կա լավ փող շահածին վրա 3 անգամ ավելի կշահի գոր։ Եվ աս 19 ամսվա ընթացքին նորեն իր անձնական շքեղ դունը կունենա գոր։ Անձնական շքեղ տուն ունենա նայ։ Հա։ Լսի։ Ինչ են խոսում մի քիչ առաջ։ Հա, հա, քիչ առաջ ենք մենք այստեղ դրա մասն ենք խոսում, որ հիմա ներկան եթե ասեմ, ես կգազեմ, որ ներկայիս մեկ հատ քինգ մկա, ինչ որ ցանկի մեջը կարիքավոր, իր մեջ, այսինքն 10-12 տարի մեծ մեկը իր ցանկի մեջ կա սուրը ցերքին, թակը գլխուն։ Դե մենք չենք ուզում բացեն չակա, չափաչ, կա կտնզվայց։ Չակերտը։ Իր ցանկի մեջ ինչ որ կգազեմ, որ հիմա ներկայիս տարիքը մեծ մեկումը հետ արդեն սկացմունքային ոնց որ կապ ունի այսինքն։ Ես ինձ իրավունք չեմ վերապահում այդ մասը խոսելու։ Հասկան։ Իսկ ինչ կասեք կտավի մասին։ Կտավի արումով արդեն ես կտավեն արի իր աս փապկան նկատությունը մարդոց հաշի ընելը, այսինքն, գիտես, ինքը իր աշտ աղջիկ է, սկացմունքային աղջիկ է, եւ արդարամիտ է, ես այդպես եմ դեր։
Ճիշտ ասում, ճիշտ ասում, Մարթա, ճիշտ ասում։ Գաբրիել։ Դե ինչ։ Այժան, ես շփեցի գլխի հետ, համ ձկան, համ իմ, ու գծեցի տարոներս, որի մեջ շատ հետաքրքիր բան ստացա։ Ուրեմն մեր գաղտնի հերուսու մոտ բավականի հետաքրքիր կյանք է։ Զուկ ասեց։ Կյանքի մեջ ինչ-որ մի հատ իրադարձություն է եղել, որը իր կյանքը փոխել է։ Դա կատարվել է երևի թե 18-20։ Բայց դե խոսա Գաբրիել։ Հա, էլի։ Եվ ես շատ կուզենայի իմանալ, թե մեր գաղտնի հյուրը ինչու է ցած մութ եւ գաղտնի կոտ պահում։ 18-20։ Միգուցե ինչ-որ մեկտեղ ընկանել հաճելի պահեր չեն եղել։ Ես շարունակեմ, թե ոնց։ Կարելի է ստոպ տալ, հա։ Մի բանը թող չիմանան, էլի։ Ամեն ինչ պետք է իմանան։ Շարունակեք։ Նեկա պայիս, գաղտնի սենյակում գտնվողը, սիրարվածը։ Իմ վերջի տվյալներով ոչ։ Ինչը։ Սիրարվածը թե չէ։ Իր առջև բացվում են ինչ-որ նոր հնարավորություններ, որոնք կարող են այնպիսի փոփոխություններ բերել իր կյանքի մեջ, որ իսկ ինքն էլ չի սպասում, բայց կլինի երկու տարբերակ, կամ կլինի ճանապարհ, հոգեկան անապատ, կամ շատ շուտով ամուսնություն։ Ամուսնություն։ Մենք էլ ենք ուզում տենց լինել։ Գաբրիել, որն է հոգեկան անապատը։ Դուխով նաև պուստատա։ Իսկ ինչ պիտի անի, որպեսզի չլինի այդպես։ Դա կախված է նրանից, նա будет ли наследовать зову сердца։ Գնա, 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 ինչի՞ չի գնա, որ։ Բոլորսը գիտենք, որ հիմա այն դառնա, որը շատ հաճախ սերը հարստության տեղ է տալի։ Ես այդ բանի մասին եմ։ Անցելում շատ հետաքրքիր մանկություն։ Շատ հետաքրքիր մանկություն։ Այսպես ասած, բամբակի մեջ պահած վիճակ։ Բամբակի մեջ պահած բալիկ։ Փայփայել են, գուրգուրել են, սիրել են, հիմա էլ են սիրում։ Ճիշտ ասում։ Բայց մեր գաղտնի հյուրը պահում է իրան այնպես, ինչպես պահում են իրանց թագուիները, անհասանելի հասարակությանը։ Ինքը շատ հասանելի է, միևնույն ժամանակ շատ անհասանելի։ Ու դա երևի իր խորհրդավորության ու իր կայացման գաղտնիքն է։ Ինչ որ մի դրվակ անցյալից, որտեղ մեր գաղտնի հյուրը, կարելի ասել, որ զոհաբերել է ինչ-որ իր սվայի ինտերեսը։ Ինտերես կոչեցյալը եղել է մի անձնավորություն, որին մեր հյուրը մինչև հիմա հիշում է։ Չեն կարող ասենք, չգիտենք։ Ինքը կասում է հիշում, ինչի՞ն է։ Հենց նա է բացել մեր հյուրի աչքերը և դռները դեպի աշխարհ։ Այսօր Գաբրիելն ավելի արտիստիկ է։ Դուք եք պատմում նրա մասին, որ մեր գաղտնի հյուրը շատ կրկոտ շուրթեր ունի։ Կրկոտ շուրթեր, այդ ճիշտ է։ Հյուրին մի հատ հարց կա, նա կպել է ձկան գլխին շուրթերով, թե դա պրոստ արդեն իմ տեսիլ դեն է ինչ-որ։ Հյուրն ասում է ավելի քան կպել է։ Ավելի քան կպել է, օքեի, ուրեմն իմ հետ ամեն ինչ նորմալ է, հյուրի հետ իցին բոլ է։ Մերի միջատն է լա, չէ հետաքրքիր, բայց ես պահին։ Լավ, այսքանը։ Ֆերնանդո։ Ֆերնանդո Շամանը։ Ես կուզենայի մի քիչ երևի թե խոսալ սկզբից, հա, իր մանկության տարիներից։ Երևում է, որ մանկության տարիներին մեր գաղտնի հյուրը եղել է բավականին ժպտերես։ Փոքրուց ժպտերես է եղել։ Հա, փոքրուց շատ բարի, շատ առատաձեռն, շատ ժպտերես։ Ես տեսա իր կողքին այսինց երկու մարդ, որը կանգնած են, ու նրանք ավելի շատ երևի իրանց մեջ արական էներգիա կա, քանի գական, ու իրանք ոնց որ իրեն շատ ադամանդի նման վերաբերվեն։ Աղբերներն են այդ երկու։ Թե իրանք ինչ նշանակություն ունեն, ես չեմ կարող ասել, բայց շատ-շատ ուժեղ ջերմություն կա իրենց մեջ։ Բնականաբար իրան շատ սիրում են, շատ ինքը իրանց համար հպարտություն է, իրանց թագուհին է։ Այս աթոռը, որ ինձ հասավ առաջին փուլում, ինձ տվեց ոչ այնքան ուրախ ինֆորմացիա։ Դե տեսնում ենք այստեղ հարսանեկան աթոռ, ուրախություն պետք է դաշեշտի, բայց ես զգացի, որ մեր հյուրը արդյունք է բաց թողել այսպիսի բանի վրա։ Լաց,
կարծում եմ նա պետք է ամուսնանար, բայց չի ամուսնացել։ Եղել է, որ պետք ամուսնանա ու չի եղել։ Այո։ Եղել է, չի եղել, դու ավել լավ կիմանաս։ Այո։ Ես ու չեմ եղել, կարծում եմ չեմ սխալվել։ Ու հենց այդ խնդիրը սիրո մեջ իրան առ այսօր հետապնդում է։ Երևի կուզենա այն ինչի չուզենա, որ հետ բերի անցյալը, բայց անցյալը հետ չես բերի։ Անընդհատ ինչ որ այս կողմից այն կողմից կապեր, կապեր, փորձեր, որ կհայտնվի այն մարդը, որին ինքը կասի վերջ։ Սա է, սա իմն է, բայց անընդհատ գալիս ինչ որ մի փոր ու դա կորչում է։ Այո, ճիշտ ես տեսնում, Ֆերնանդո։ Մեր հյուրը համաձայն է։ Մեր հյուրը շատ է ցանկանում երեխա ունենալ։ Հա, ինքը ուզում է երեխա ունենալ։ Ինքը դժվարությամբ է հասել ամեն ինչին, որովհետև այն կեղտոտ էներգետիկան, որ իր կողքը կլանված էր այսպես անցյալին մեջ, դա նշեշտում է մի բան։ Ինքը շատ է ուզեցել աշխատի, ստեղծի, բայց իրան ոնց որ մի պահի վրա թույլ չտան, այսինքն ինչ որ դեմը պայմաններ դնեն, որ ահա այս բանը անելուց հետո դու դա կանես։ Այո, ասել են առանց սեռական հարաբերությունների ես ոչ մի բան չեմ ուզում, այսինքն դու կարիերայի չես հասցնի, բայց նա այդ մարդը չի, ինքը չի դիմել տենց քայլերի, ինքը դուրս է եկել դեմ, ու դուրս գալով դեմ ինքը հասել է այսօր շատ-շատ բաների ու շատ-շատ ավելի դրական բաների։ Ֆերնանդոն լրիվ Մարիամ, այ Մարիամը հետաքրքիր է տեսնում։ Կարմիր թելով բոլոր թեստերի միջով անցնում է մի երևույթ, որը կոչվում է նոստալգիա։ Մանուշակագույն այս եզրակիցը նշանակում է, որ հյուրը այս պահին ունի բավականին մեծ տխրություն և թախից։ Ներին ուզվում է։ Բոլոր երկրաչափական պատկերները, որը որ նկարել է գաղտնի հյուրը, 5 են։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ հյուրը բավականին իր եսի մի հատվածում ունի աստղային կոչվող այն զգացումը, որ ինքը կարևոր է, որ ինքը նշանակալից է։ Չէ, չունի աստղային հիվանդություն։ Տուն ծառմարդ մեթոդիկայի մեջ նրա հոր կերպարի վերնաշապիկի վրա կրկին հաշվում եմ 5 կոճակներ։ 5-ը ուղեկցող թիվ է գաղտնի հյուրին։ Մի թիվ է, որտեղ որ ավարտում է նրա էլեկտրայի բարդույթը, այսինքն 5 տարեկանը, ես եւ իմ հայրը, երբ մարդ սկսում են կալել հակառակ սեռի ծնողին որպես արդեն տղամարդկային իդեալ։ Այստեղ սկսվում է գաղտնի հյուրի զոհականացման պրոցեսը։ Այդ տարիքից արդեն հոգեբանորեն իրամոտ ձևավորված է տարածությունը։ Հոր կերպարի մեջ առաջատար է անպատասխանատվությունը, որովհետև երբ ծնողներից մեկը հատկապես 5 տարեկանից այս կողմ թույլ է տալիս իրեն լինել անպատասխանատու երեխայի հանդեպ, այո, երեխան կարող է մեծանալ ապագա զոհի կերպարով, բայց հավատացեք, մենք գաղտնի հյուրի մեջ այսօր զոհ չենք տեսնում։ Այո, ճիշտ ասում։ Այստեղ գոյություն չունեցող կենթանին մեզ գալիս է հուշելու, որ գաղտնի հյուրի մոտ սիրո հարցը ինքնին այսպես խճճված գծիկի նման է հենց նրա գլխավերևում։ Երբ առաջին փուլում ես նշեցի, որ ես եւս ունեցել եմ այս պատկերը, ես այդ ժամանակ 16 տարեկան էի, դրանից հետո անցել է եւս 16 տարի, այսինքն անձը էմոցիոնալ հուզակամային ոլորտի զարգացման հարցերում չստացված հարաբերությունների շնորհիվ մնացել է ահա այս վիճակում, ինչպես ասում են, բանտիկով։ Զգույշություն չունեցող կենթանին չունի կարգախոս։ Մերի, խնդրում եմ, գաղտնի հյուրին կհարցնես նրա կյանքի կարգախոսը։ Նրա կյանքի կարգախոսը լավ լինել։ Արդեն դեպի առաջ։ Արդեն դեպի առաջ, այսինքն ոչ այս դեպի ետեր։ Նա այդպես պատասխանել չգիտեմ, հարցնեմ։ Լավ, ոչ, խնդրում եմ մի հարցեք, հարցրեք, ինչ կասի այսօր Իրիս կարգախոսի մասին։ Դա Իրիս կարգախոսն էր ասում է։ Գոյություն չունեցող կենթանու եւ հենց իր կարգախոսը նույնն են։ Ոչ, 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 տարբերությունը կասեք, խնդրում եմ։ Չունի, չունի, շատ լավ։ Ահա այն խնդիրը, որից ես վախենում եմ։
Կարգախոս չունի այն մարդը, բայց պրոյեկտի մեթոդիկայում դեպի առաջ արդեն բառի վրա եմ ֆիքսվում, արդեն դեպի առաջ նշանակում է, որ կգա մի պահ, որ նա այս ստոպը կօգտագործի եւ առաջ կգնա։ Խնդրում եմ, անզեն աչքով տեսեք նրա ձեռագրի անկումը։ Սա դեպրեսիա չէ, սա ուղակի անկումային իրավիճակ է, որտեղից որ հաճախ մարդ իրեն հարց է տալիս. ինչպես եմ դուրս գալու, ուր եմ գնալու եւ ի վերջո ինչ է լինելու վերջը, որովհետեւ երբ ծառերի ընտանիքն էի վերլուծում, ընդհանմենը գրականությունից կարողացա երկու բառ գրել՝ երազանքի ընտանիք։ Ձգտել եմ միշտ ընտանիքի նամանավան հիմա։ Երազանք է, որը որ արմատներ ունի, այսինքն արմատից եկող երազ է։ Արմատը գնում եմ դեպի մանկություն։ Կիսված է ընտանիքը։ Տունը մեջտեղում, հայրը աջ հատվածում, մայրը երեխաների հետ, այն էլ երեքի հետ, մյուս կողմում։ Չէ, իրանք վաղուց չեն շփվում, չան կապ չկա, չէ։ Երբ տանիքին ենք ուշադրություն դարձնում, տանիքը միանգամից մեզ թույլ է տալիս հոր կերպարը վերլուծել՝ սև շտրիխներով, խաչով ավարտվող պատկեր եւ հոր գլխավերևում այս սև նշանն ու սև խաչով ավարտվող վերնաշապիկը։ Մինչև գնալ իր հայրը շատ լավ հայր է։ Շատ ամեն ինչ իր երեխաների համար ամեն ինչ կա։ Հետո այդ գործերը իր մոտ խախտվեց, ինքը պարտքեր ունեցավ, այդ պարտքերի պատճառով գնաց ու չեմ կարողանում վերլուծել կա հայրական կերպարը թե չկա ֆիզիկապես, բայց որ գախտի հյուրը որ կերպարը հաղթարելու խնդիր ունի, դա միանշանակ է, որովհետև միայն այս դեպքում նա կարողանա ճիշտ մարդկանց վրա ուշադրություն սևեռել։ Չի նորացել, բայց իր գործերը այդպես չկարգավորվեց, իսկ ինքը սովորել որ լավ բա է, այդպես ցենս։ Չկարողացավ ինքը բան անել, անել։ Արհեստական կտրվածքը այսօր մեզ ցույց է տալի, որ դեղինը քառակուսիների մեջ է, սրանք փակ էմոցիաներն են։ Միայն սրանցից ազատվելու դեպքում գախնի հյուրի էմոցիոնալ դաշտը կլինի ավելի կայուն եւ իրեն հարմար։ Շնորհակալություն, Մարիամ։ Երկրորդ փուլը եւս ավարտված է։ Ես գնում եմ գախնի սենյակ զրուցելու գախնի հյուրի հետ։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Մերի Մակարյանի կյանքը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները փորձագետները սողոսկեցին յուրի անցյալ։ Ինչ որ մի դրվակ անցյալից, որտեղ մեր գաղտնի հյուրը, կարելի ասել, որ զոհաբերել է ինչ-որ իր սվայի ինտերեսը, ինտերես պոչեցյալը եղել է մի անձնավորություն, որին մեր հյուրը մինչև հիմա հիշում է։ Հենց նա է բացել մեր հյուրի աչքերը և դռները դեպի աշխարհ։ Ապրեցին նրա ներկայով։ Ներկայիս մեկ հատ հինգ մտա, ինչ որ կյանքի մեջը տարիքավոր իր մեջ, այսինքն 10-12 տարի մեծ մեկը իր կյանքի մեջ կա սուրը ցերթին, քակը քլխուն։ Դե մենք չենք ուզում բացեն չակա, չափաչ։ Եվ տեղափոխվեց հին ապագա։ Իրան ես տեսնում եմ մինչև այս տարվա վերջ նշանի սիրո խոսակցություն։ Նշանի։ Նշանը։ Ահա։ Ռուզանա ջան, աղջիկա տանում եմ։ Արջևում ամենապատասխանատու եւ եզրափակիչ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարներից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Երկրորդ իմ շատ սիրելի փուլը ձեր հայրը անպատասխանատու է եղել։ Հա, անպատասխանատու է եղել։ Սեր բարձրահասակ տղա մեծ ականջներով։ Եթե մեծ ականջներով էլ ինչ սեր։ Ինձ նախանձում են։ Ինչի՞ս։ Կարիքավոր ընտանիքներին օգնել։ Գուցե դրան են նախանձում իրենք էլ կուզենային։ Խափել են իրեն, բնականաբար, բայց ես ավելի շատ եմ խափել։ Լավ եմ սովորել, թե ոչ, լավ սովորել եմ միայն լեզուգրականություն, բայց մաթեմատիկա, ֆիզիկա եւ այլն հաշվի հետ կապված ոչ մի բանից տեղյակ չեմ։ Ես իմ ամենաառաջին մաթեմատիկայի ուսուցչուհուն տանել չէի կարողանում։ Կներեք, եթե դուք ինձ հիշում եք, դուք ինձ շատ եք նեղացրել հոգեպես։ Դրա համար ես ատում եմ մաթեմատիկան եւ այսքան մեկնաբանություններից հետո, գուշակություններից հետո տեսնենք իրականում կգուշակեն, որ հենց ես եմ գախնի հյուրը այսօրվա։ Եթերում տոնական 6-րդ զգայարանն է, ես ազդարարում եմ 3-րդ փուլի սկիզբը։
եւ երրորդ ամենավորոշիչ փուլը։ Այստեղ փորձագետների առջև եւս մեկ խնդիր է դրված։ Նրանք պետք է կարողանան գուշակել եւ ցույց տալ այն մարդու լուսանկարը, ու մասին խոսում էին ողջ հաղորդման ընթացքում։ Հարգելի փորձագետներ, երրորդ փուլում դուք եւս մեկ խնդիր ունեք ձեր առջև դրված։ Դուք տեսնում եք ծրարները, որոնք ձեր առջև են, որոնց մեջ կան 10 լուսանկարներ։ Խնդրեմ ցույց տվեք ինձ այն մարդու լուսանկարը, ում մասին խոսել եք ողջ երեկոյի ընթացքում։ Ընտրության համար դուք ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ։ Այն ձերն է, օգտագործեք։ Հետաքրքիր նկարները, հա, նկարի պահը կա, չկա, թե չկա, ոնց դուք ուշադրում, ով այդ նկարը իրանք պետքա ուշադրեն, որ նկարը պիտի լինի։ Սա կարելի ասել ամենադժվար հաղորդումն է իրանց։ Գաբրիել։ Վերջնեց Գաբրիելը։ Նախ կան ընտրությունը կատարեմ, նախ այն ասեմ, որ շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ մեր հյուրը Եկչուի Լիլուն է։ Մարիամ։ Ճշտիրա չէ։ Շատ դժվար է մեզ ընտրությունը կայացնում։ Ելում եմ նրանից, որ վերլուծեցի արտաքին տվյալները։ Խալը ներքևի շրթունքի աջ հատվածում, բայց այս երկու հերոսներից երկուսն է ունեն խալեր, բայց ավելի շատ հակվում եմ Մարիամ Մելիքյանին, քանի որ սանրվածքի և գույների առումով նա ավելի համապատասխան է իմ վերլուծությանը։ Բայց ոնց որ մերի նկարը չկա։ Միգուցե դա սուրպրիզ է։ Fernando. Պարզապես մենք ոչ մեկը չգուշակի։ Ես ընտրեցի Մարիամ Մելիքյան։ Կարպիս։ Նախ կշնորհավորեմ նոր տարին ես ու ծնունդը, թող եկող տարի 2016-ը ինչ որ հորոսկոպի առումով գաբիկի տարի է, թող սիրվելու տարի լա, սիրալի տարի լա, ամեն մարդ սիրվի այդ տարին։ Իմ կերպարիս մեջ է դեսա Դիանա Գրիգորյան։ Ո՞վ։ Դիանա Գրիգորյան։ Անի։ Իսման ճիշտ կասի, եթե իհարկե Մերի նկարը կա։ Որոշեցի, որ իմ եզրակացությունը կայացնեմ մոդել Մարիամ Մելիքյանի վրա։ Ոչ մեկը չասաց, որ նկարների մեջ չկա այս մարդը, ու մասին, որ մենք խոսում էինք։ Այո։ Դե ինչ, մեր փորձագետներն արդեն արել են իրենց ընտրությունը։ Ինձ մնում է գախնի հյուրին խնդրել, որպեսզի նա լքի գախնի սենյակը եւ գա աղավար։ Հիմա մեր գախնի հյուրը ոնց է գույն քիրան վերելու տաղավար։ Եվ այսպես ես խնդրում եմ գախնի հյուրին գալ տաղավար։ Քանի որ մենք շատ երկար կսպասեինք գախնի հյուրին բարեկամներ, ապա ես ուզում եմ ասել, որ այսօրվա գախնի հյուրը իրականում ես էի։ Ներողություն փոքրիկ խափեության համար, իհարկե։ Ես գիտեմ, որ դուք բոլորը հավատում եք հրաշքի ու հրաշքը կատարվում է հենց ամանորին։ Ես շնորհավորում եմ յուրաքանչյուրի ամանորի կապակցությամբ, ամենալավն ու բարին եմ ձեզ մաղթում։ Իմ նկարը չկար այդտեղ, բնականաբար դուք չեք կարող գտնել, բայց ես էի ողջ երեկոյի ընթացքում այն մարդը, ում մասին դուք խոսում եք։ Իդեպ պիտի ասեմ, որ բոլորին հետաքրքրում է հեռուստադիտողին, թե արդյոք ես դիմել եմ ձեզ, արդյոք ես եկել եմ ձեզ մոտ, դուք ինձ գուշակություններ արել եք թե ոչ։ Ես չեմ եկել ոչ մեկի մոտ։ Եվ Կարպիս ջան, ձեզ եմ շնորհակալ, դուք փոքրիկ բաժակի ու թևերի միջոցով կարողացաք հասկանալ ինչ որ բաներ, որոնք որ ես հիմա չեմ ուզում, որոնց մասին չեմ ուզում։ Կարի մեջ ալի դի որ բան եղավ, այդ էր որ դրանով է ընտրություն կատարել։ Այ տղամարդիկ, տղամարդիկ։ Լավ, այսքանը թերևս, եւս մեկ անգամ ուզում եմ բոլորիդ շնորհավորել ու մաղթել բազմաթիվ հրաշքներ։ Թող ձեր կյանքը հրաշքներով լեցուն լինի, ինչպիսին որ իմն է։ Ես էլ ձեզ եմ ծափահարում։
Ամեն ինչ սկսվում է ցանկությունից։ Հավատացեք, եթե շատ եք ցանկանում, ապա կիրականանա յուրաքանչյուր ցանկություն։ 6-րդ գայարանը կրկին գործի կդնենք հաջորդ տարի։ Ցտեսություն։ Դե ինչ, չէիք սպասում։ Մի տեսակ բոլորը շշմած եք նայում ինձ։ Ես մամ։ Ինչի՞։ Գաբրիել, դուք խափնված եք վերջապես։ Ես։ Այո։ Չարությունը։